Հանուն հոր եւ որդու եւ սուրբ հոգու ամեն։ Մի հետաքրքիր թեմայի մասին ենք խոսելու՝ Տիրոջ ներկայության մասին, ու երկու տեղ նախ կընթերցեմ Աստծո խոսքից, հետո միասին կփորձենք անդրադարձ անենք այս ընթերցանություններին։ Հանուն հոր եւ որդու եւ սուրբ հոգու ամեն։ Առաջինը նախ ընթերցելու եմ Ելից գիրք 13-րդ գլուխ 17-րդ համարից, ամպի եւ կրակի սյունը։ Այստեղը հիշում եք, երբ որ Մովսեսը Եգիպտոսից Իսրայելին դուրս է բերում, հա, եւ անապատում տեսնում ենք կատարվող այս դեպքը։ Երբ Ֆարավոնը արձակեց ժողովրդին, Աստված նրանց կարճ ճանապարով փղշտացիների երկիր չարաշնորթեց, որովհետեւ Աստված մտածեց, թե ժողովուրդը կարող է վախենալ պատերազմից ու վերադառնալ Եգիպտոս։ Դրա համար Աստված ժողովրդին շրջանցիկ անապատի ճանապարով տարավ դեպի կարմիր ծով։ Իսրայելի որդիները եգիպտացիների երկրից դուրս եկան 5-րդ սերնդի ժամանակ։ Մովսեսն իր հետ տարավ Հովսեփի ոսկորները, որովհետև Հովսեփը երդվեցրել էր Իսրայելի որդիներին ասելով. «Երբ Տերը ձեզ այցի գա, իմ ոսկորները ձեր հետ կհանեք այստեղից»։ Սոքովտից ելնելով Իսրայելի որդիները բնակեցին Ոթոմում անապատի եզրին։ Աստված առաջնորդում էր նրանց։ Ցերեկ ամպի սյունով էր ցույց տալիս ճանապարհը, իսկ գիշերը հրեսյունով, որպեսի նրանց լուսավորի, եւ գիշեր ցերեկ գնան։ Ցերեկ ամպի սյունը, իսկ գիշերը հրեսյունը երբեք չէր անհայտանում Իսրայելի որդիների առջևից։ Ուրեմն, ինչ էր տեղի ունեցել, սիրելիներ, մենք տեսնում ենք, որ Իսրայելը, որպես Աստծո ժողովուրդ, երբ որ դուրս եկան անապատից, անապատում ես չեմ եղել, բայց շատերս էլ տեսել են, գիտենք, երկու ծանր բան է կատարվում։ Անապատում նախ ցերեկը լավ ահավոր շոգ է լինում, շատ շոգ, տապ, իսկ գիշերն էլ շատ-շատ սառնամանիք ու ցուրտ է լինում։ Եվ տեսնում ենք այստեղ հետաքրքիր մի բան, որ Աստված Իսրայելի ժողովրդին կարդացինք, որ ինչ էր անում, ցերեկ ամպի սյունով, գիշերը հրեսյունով առաջնորդում էր։ Հետաքրքիր է, որ Աստված 40 տարի անապատի մեջ Իսրայելին այդպես առաջնորդում էր։ Եվ երբ որ ես ուշադիր կարդացի, ես զարմացա ինչի վրա, որ մենք ասում ենք, «Էս ինչ ժողովուրդ է այս Իսրայելը, էս ինչ խստապարանոց է, Աստված այդքան հրաշքներ է անում, էլի իրենք ոնց որ չվստահեն Աստծուն, ըմբոստանան Մովսեսի դեմ, ինչ որ բաներ ասեն, հա»։ Հետո տեսա, սիրելի քույրեր, եղբայրներ, որ նույն մարդիկ այսօր մենք ենք։ Մեզ թվում է, ինչ է, իսրայելացիները և իրանց հետ դուրս եկող ժողովուրդը նայում էր կրակի սյունը գիշերով, լուսավորում էր իրենց, տաքացնում էր, առաջնորդում էր, նույն այդ շոգին ամպի սյունը ծածկում էր, հովանի էր լինում, որ ինչ լինեն, այդ արևից չվառվեն և այլն, բայց տեսնում ենք, որ այդ Աստծո անմիջական այցելությունը իսրայելացիների կյանքում էլի դժգոհություն կար, շատ տարօրինակ մի բան։ Այսօր նույնը մեր կյանքի մեջ է, սիրելի քույրեր, եղբայրներ, Աստված տարբեր ձևերով մեզ այցելում է, մեր ազգին այցելում է, բայց մենք շատերս դժգոհում ենք, մենք շատերս չենք հասկանում այդ այցելությունը, չենք տեսնում Աստծո առաջնորդությունը, ու մենք սկսում ենք ինչ անել, Իսրայելի նման տրտնջալ։ Բոլորդ լավ հիշում եք Աղկատ Ղազարոսի առակը, եւ այդ առակը հետաքրքիր վերջավորություն ունի, չեմ ուզում առակը ամբողջությամբ պատմեմ, երբ որ մահանում են հարուստն էլ Աղկատ Ղազարոսն էլ, տեսնում ենք, որ հարուստը բացում է աչքերը, տեսնում է Աբրահամի գողը նստած Աղկատ Ղազարոսին և հետևյալ խոսքերն է ասում. «Մեծը հարուստը ասաց. Արդ աղաչում եմ քեզ, հայր, որ Ղազարոսին ուղարկես իմ հոր տունը, որտեղ ես 5 եղբայրներ ունեմ, որպեսզի նրանց վկայություն տա, որ նրանք էլ չգան տանջանքի այս վայրը»։ Ուրեմն մեծը հարուստը մայից հետո հայտնվել էր տանջանքի վայրում։ Աղկատ Ղազարոսին աչքերը բացել էր այս մեծ հարուստը, տեսել էր Աբրահամի գողը նստած վայելում այդ երանությունը։ Եվ Աբրահամը պատասխանեց. «Նրանք ունեն Մովսեսին և Մարգարեներին, թող նրանց լսեն»։
Եթե վերցնենք այսօր թարգմանենք այս բանը, Մովսեսով էր, մենք տեսնում ենք հին ուխտի այս առաջի 5 գրքերը, չէ՞, մենք ասում ենք, որ Մովսեսն ա գրել, օրենքի գրքերը, պատվիրան եւ այլն, մարգարեները ովքեր էին սիրելիներ, որ Աստծուց պատգամ էին ստանում եւ փոխանցում էին Աստծո ժողովրդին։ Կոպիտ ասած Աբราհամը ասում է, կարիք չկա, որ այստեղից մեկը գնա, որ գնա էլ չեն հավատա, ասում է, իրենք ունեն Մովսեսը եւ մարգարեները, թող նրանց լսեն։ Հիմա երբ որ մենք գանք մեր ժամանակները, թարգմանաբար դուրս կգա, մենք այսօր ինչ ունենք, Աստծո խոսքը ունենք։ Աստված այսօր այս աշխարհի մեջ դրել է եկեղեցին, որ առաջնորդի իր հոտին, եւ ոնց որ անապատի մեջ այս ամպիսյունը Եվ կրակի սյունը առաջնորդում էր, կարծես թե Սուրբ Հոգի Աստվածը խնամք էր տանում եկեղեցուն, եւ այսօր էլ նույն բանը Աստված մեր կյանքի մեջ անում է, սիրելիներ։ Այսօր շատերը եկեղեցի չեն գնում, կտրվում են այդ համայնքից, շատերը չեն գալիս աղոթքի, չեն հավաքվում միաբանության մեջ, կտրվում են այդ միաբանությունից եւ ասում են, կարծես թե մենք կորցրել ենք առաջնորդությունը։ Այո, Իսրայելին անապատի մեջ Աստված կրակեսյունով, ամպիսյունով առաջնորդում էր, որովհետև Իսրայելը միաբան էր, եւ ասում էր Սյունը, որ կողմ գնում էր գիշեր ցերեկ, Իսրայելը հետևում էր, որովհետև Տերն էր ասում, ոնց իրանք դուրս գան այդ անապատից։ Մինչև շարունակել է Խարոզը, մի հետաքրքիր դեպք եմ ուզում պատմեմ, տարիներ առաջ այդպիսի մի կազմակերպություն կար, որ ճամբարներ էին կազմակերպում եւ այդ ճամբարները հիմնված էին հին ուխտի վրա, Մովսեսի անցած այս ճանապարհի վրա, եւ իրենք հետաքրքիր փորձ էին դրել, ամեն եկեղեցու հրավերք էին արել, տարբեր քրիստոնյա մարդկանց էին հրավիրել, որ այդ ճամբարները անցնեն, եւ եղբարակցունից էլ մարդիկ եղան, որ գնացին, մասնակցեցին, եւ հետաքրքիր էր այդ առաջի օրը, երբ որ բոլորը հավաքվել էին, այդ եղբայրները հետաքրքիր բան ասացին, ասացին, մի այսպես պարան դրեցին երկարությամբ սենյակի եւ ասացին, բոլոր այն մարդիկ, ովքեր փոշմանել են, կուզեն հետ գնան, թող այս պարանը հետ քայլեն, իսկ ովքեր վստահում են Աստծուն, վստահում եք մեզ, որովհետեւ դիմացը անորոշություն է, մենք չգիտենք մեր գլխին ինչ փորձ են դնելու, ինչ են անելու, ասացին, թող այդ մարդիկ քայլեն այս պարանից առաջ, ովքեր վստահում են Աստծուն, վստահում են մեզ, պատկերացրեք մարդիկ եղան, քրիստոնյաներ, որոնք չքայլեցին այդ պարանից առաջ, մնացին պարանի մյուս կողմում, այսինքն հրաժարվեցին, ասացին, մենք ինչ իմանանք մեր գլխին, ինչ փորձություններ կդնեք, ինչ կանեք, մենք չենք ուզում։ Բայց այն մարդիկ, ովքեր քայլեցին այդ պարանը, գնացին առաջ, շատ հետաքրքիր բան կատարվեց, ընդամենը 5 օր, առավոտից մինչև երեկո, այդ ամբողջ այդ օրերի ընթացքում, ճիշտ կարծես Իսրայելի անապատում անցած այդ փորձությունները, հետաքրքիր փորձեր էին դնում, եւ լինում էին դեպքեր, որ շատերը ստրտընջում էին, շատերը այդպես տարբեր իրավիճակներից նեղվում էին, էլ չէին դիմանում, եւ սա այդ ճամբարի վերջում իրենք շեշտեցին, որ տեսեք, մենք շատ անգամ մեղադրում ենք, ասում ենք, «Էս ինչ ժողովուրդ է Իսրայելը, Աստված այդքան հրաշքներ անում իրանց աչքի առաջ, իրանք չեն հավատում, չեն վստահում»։ Մենք տեսանք, որ նույն բանը այսօր մեր կյանքերի մեջ է կատարվում, սիրելիներ։ Ուրեմն Աստված մեզ տվել է իր խոսքը, Աստված դրել է եկեղեցին։ Մենք երիտասարդաց երթողության ժամանակ հատուկ անցնում ենք Գորս Կառաքելոց եւ հետաքրքիր էր, որ առաքյալները այդ առաջի շրջանում տեսնում են գրված է, ամեն օր միաբան էին, միասին էին գնում, եւ ասում է, կողքի մարդիկ տեսնում էին այդ սեր, այդ միաբանությունը, իրանց ունեցվածքը վաճառում, վերում դնում էին առաքյալների ոտքերի առաջ եւ մտնում էին այդ քրիստոնեական համայնքի մեջ։ Ուրեմն սիրելի քույրեր, եղբայրներ, Աստված տեսնում ենք, որ անապատի մեջ Իսրայելին առաջնորդում էր, Աստված առաջնորդում էր իր ուզած ձևերով, Իսրայելից պահանջվում էր մեկ բան՝ հնազանդվել Աստծո առաջնորդությանը։ Այսօր մեր կյանքի մեջ, քույրեր, եղբայրներ, իմ խնդրանքն է եւ իմ աղոթքն է, որ մենք ամեն մեկս մանավանդ այսօրվա այս դժվար օրերի մեջ շատերը կորցրել են իրենց այդ առաջնորդությունը, Աստծո առաջնորդությունը։ Սրտի ցավով եմ նկատում ու տեսնում, որ շատ-շատ մարդիկ ինչ խանդավառությամբ հավատքը սկսեցին,
İsrail'ից էլ, չէ, դուրս եկան, եկան անապատ, բայց շատերը կարդում ենք պատմությունը, ինչ ենք տեսնում, որ ով դուրս էր եկել Իսրայելից, բոլորը անապատում մահացան։ Ինչի համար, դուք լավ գիտեք։ Եվ նոր սերունդը միայն մտավ այդ խոստացված երկիրը, եւ գիտեք նաեւ ովքեր Հեսուի հետ միասին։ Ինչու եմ սա ասում։ Այսօր շատ սրտիս դարդ է եղել, որ մենք նայում ենք մեր կողքեր եւ տեսնում ենք տարիներով մարդիկ, ովքեր որ Աստծուն վստահել են, հավատացել են այսօր ինչ-ինչ նեղությունների պատճառով, դժվարությունների պատճառով հետ են կանգնել, կորցրել են այդ առաջնորդությունը, տարուբերվել են, ընկել են տարբեր ջրերի եւ հոսանքների մեջ։ Բայց մենք մի բան պետքա հիշենք, ամեն ժամանակների մեջ Աստված իր եկեղեցին առաջնորդում է սիրելին։ Մենք պետք է սա 100% վստահենք Աստծուն։ Հիսուս ասեց. «Մի վախեցեք փոքրիկոտ, մինչև աշխարհի վաղճանը ես ձեզ հետ եմ»։ Եվ ավետարանի Աստծո խոսքի գիտակները ասում են, Հիսուսը այդ որ ասում է՝ «Մի վախեցեք», ճիշտ 365 անգամ գրված է, որ «Մի վախեցեք, ես ձեր հետ եմ»։ Շատ հետաքրքիր է։ Այսօր մենք պետք է սովորենք Աստծուն վստահել։ Այսօր մենք եթե կորցրել ենք մեր առաջնորդությունը, մենք հետ դառնանք, ոնց որ Տիրոջ խոսքն է ասում, որտեղից ընկար ապաշխարի յետ դարձի եւ սկսի նոր ճանապարհը Աստծո հետ գնալ։ Մենք այսօր քույրեր եղբայրներ ջան, ամեն մեկս այս նորոգության կարիք ունենք։ Ամեն մեկս կարիք ունենք Աստծո առաջնորդության։ Շատ է լինում քրիստոնյաների մեջ մարդիկ, որոնք հարց են տալի, «Այս խնդրի առաջ եմ կանգնել, բա ոնց անեմ»։ Ու սկսում են աչ ու ձախ ընկնել։ Երբ որ մենք ամեն մեկս Աստծո հետ կարողանանք կենթանի հաղորդակցության մեջ լինել, եւ երբ որ մենք կարողանանք Քրիստոսի եկեղեցու մեջ որպես Աստծո մարմնի անդամներ հասկանանք մեր դերը, մեր նշանակությունը, մեր կոչումը, ինչի համար Աստված ինձ ընտրել, շատ հարցեր իրա տեղը կընկնի։ Մենք երբ որ չենք հասկանում, որ Աստված գործ ունի ամեն մեկիս հետ, երբ որ մենք կորցնում ենք այդ առաջնորդությունը, երբ որ մենք ասում ենք, «Հադա ես ինչ պետք է անեմ, որ այս տարիքիս, այս խելքիս, այս կարողությանս, ես ինչի համար եմ Աստծուն պետք»։ Երբեք սենց պետք է չմտածենք։ Աստված ինչքան մեզ առաջնորդում է, մենք այդքան պետք է ավելի շատ հանձնվենք Տիրոջ ձեռքերի մեջ, սիրելի քույրեր, եղբայրներ։ Մեր հոժար կամքով պետք է այս բանը անենք։ Իսրայելը տեսնում էր, ամեն օր Աստված առաջնորդում էր իրանց, բայց տրտնջում էին։ Տրտնջում էին Մովսեսի դեմ, դժգոհում էին կերած հացից, դժգոհում էին տարբեր բաներից։ Եվ տեսնում ենք, որ դժգոհողները ինչ փորձանքների մեջ են հայտնվում։ Ուրեմն մեր համար էլ այսօր շատ կարևոր է, Տերը տվել է իր խոսքը։ Մենք այսօր մտածում ենք, նաև քարոզների ժամանակ մտածում ենք, նոր բաներ, բարդ բաներ լսենք, իմանանք, հասկանանք, նոր բան չկա, սիրելիներ։ 2000 տարուց ավել Քրիստոսի նույն ավետարանն է քարոզվում։ Ամենապարզ սկզբունքը, որ այսօր շատ քրիստոնյաներ չեն կարդում Աստծո խոսքը։ Հիշում եք Հինուխտի մեջ հեղին, երբ որ Աստծո տաճարի մեջ ման էր գալի, ասում է՝ «Մի հատ օրենքի գիրք գտան»։ Ավետարանը, Աստծո խոսքը, օրենքի գիրքը Աստծո տաճարի մեջ կորցրել են։ Այսօր մենք որպես քրիստոնյաներ կորցրել ենք Աստծո խոսքը։ Մենք ընկել ենք օտար բաներ ենք լսում, օտար բաներ ենք ուզում իմանանք, բայց մոռանում ենք, որ Աստծուն հետևելու ամենապարզ ճանապարհը, եթե Տերը տվել է մեզ արդեն իր խոսքը, ինչի մենք հաղորդ չենք։ Ինչի մենք ամեն օր չենք կարդում Աստծո խոսքը։ Եվ ինչու այդ կարդացածը օրվա մեջ չենք ուզում մեր կյանքի մեջ կիրառենք։ Մի օր մեկը ասեց. «Ես տանը մենակով Աստծո խոսք եմ կարդում, մենակով անում եմ ամեն ինչ»։ Է, Աստված, երբ որ եկեղեցին է թողել այս երկրի վրա, ի՞նչն է խանգարում, ես միանամ այդ միաբանությանը, ի՞նչն է խանգարում, որ ես էլ մեկտեղ հավաքվեմ։ Մանավանդ Տիրոջ խոսքից գիտենք, ասում օրերը ինչքան չարանում են, մեկտեղ հավաքվելը մի թողեք։ Եթե ես ընդունում եմ, որ օրերը չարեն, ուրեմն իմ կյանքը Աստծո խոսքը միշտ մղում է մեզ այս քրիստոնեական ամուր համայնք ունենալու, որպես Աստծո մարմնի անդամներ ամեն մեկս մեր դեր ունենք Քրիստոսի եկեղեցու մեջ։ Ես ասում եմ, չէ, ես այդտեղ միաբանության կարիքը չունեմ, ինձ հետ եմ վանում։ Սենց պետքա չլինի։ Ուրեմն առաջի պարզ բանը, սիրելիներ, մենք եկեք չմոռանանք Աստծո խոսքի ընթերցանությունը։
Երկրորդ, եկեք չմոռանանք Տիրոջ ներկայության մեջ հավաքվելը, միաբանվելը։ Մենք ասում ենք առաջ ուրիշ էր, առաջ շատ նեղություններ ունենք, բա ոնց էր ստացվում, մենք եկեղեցի ենք հասցնում գնայինք, աղոթքի ենք կարողանում գալ, ոնց էինք հասցնում, ասեք տեսնեմ։ Որովհետև մենք ցանկություն, փափագ ունենք, մենք ձգտում ենք Աստծո ներկայության մեջ գալով, Աստծո առաջնորդությանն ենք հետևում, ոնց որ Իսրայելն էլ հետևում, ցերեկը ամպիսյանը, գիշերը կրակիսյանը, հետևում էր Իսրայելը։ Եվ այսօր հերթը մերն է, որ մենք չկորցնենք այդ առաջնորդությունը։ Աստված եկեղեցում էր դրել է, ասում է, նայեք ձեր հավատքի առաջնորդներին, իրանց վարմունքի վաղճանին նայելով, ասում է, իրանց հավատքին նմանվեք։ Մի օր հիշում եմ քարոզի ժամանակ մեկը ասեց, Վարդան եղբորը հարց տվեց, ասեց, ամեն անգամ ինչի ենք նույն բանը խոսում ասում, Վարդան եղբորը ասեց, Որովհետև ամեն անգամ եկեղեցում ես միշտ նոր մարդիկ են գալի, բաներ կա դու գիտես, բայց այն մեկի համար չգիտի, իր համար օրհնություն է լինում։ Բայց ինչ էլ ես իմանամ, երբ որ աղոթքով եմ լսում Աստծո խոսքը, այստեղ նստածներս երևի թե բոլորս էլ կարանք այդ բանը փաստենք, նույն խոսքը տարբեր իրավիճակում կարդացել ենք, ուրիշ օրհնություն է եղել, որ ամեն տարի ասում ենք, «Վայ Աստված ջան, ոնց է այս բանը չենք նկատել»։ Սա է Աստծո խոսքը, սա է կենթանի խոսքը։ Մեկը կա ասում է, դե Աստվածաշունչը 5 գիրք է, 5 գիրք է, բայց մեջի գրածը ճշմարտություն է, մինչև այսօր մարդկանց կյանքեր է փոխում։ Եկեղեցու առաջնորդներից մեկն էր լավ ասել, ասում էր, արևն էլ է հին, բայց մինչև հիմա տաքացնում է, ջուրն էլ է հին, մինչև հիմա խմում ես հագեցնում է։ Ուրեմն Աստծո խոսքը մեր կյանքի մեջ կարևոր դեր է խաղում, սիրելիներ։ Շատ քրիստոնյաներ կան, մտածում են, որ չէ, երազ տեսնեմ, այ Աստված այս բանը ասի կանեմ, թող Աստված հիմա մի հատ հայտնվի կանեմ, այսպես չի։ Աստված արդեն իր գրավոր անփոփոխ հայտնությունը տվել է։ Եթե ես այս ունեցածը չեմ ապրում, չեմ գործադրում իմ կյանքի մեջ, Աստված ուրիշ բարդ բաներ մեզ չի հայտնելու։ Հիշում եք Բորոդ Նեմյան, որ ասում է, ոնց իմ մոտ մեր երկրում գետեր չկար, եկա պետք է այս հորդանան գետում։ Իր օգնականն էլ ասում է, «Է, հա բարդ բան, որ ասել մարգարեն չէ իր անելու»։ Ուրեմն մեր համար թող հստակ լինի, որ նախ որպես քրիստոնյաներ եկեք չմոռանանք Աստծո խոսքը ամեն օր կարդալը, սիրելիներ։ Այսօր աշխարհի մեջ բացակայելը, քրիստոնյաները այնքան զբաղված են Աստծո հետ ժամանակ անցկացնելու ժամանակ չունեն, այնքան զբաղված են, որ Աստծո խոսքը այնքան որ պարտականություն է։ Կներեք, սենց տնավարի լեզվով եմ ասում, կարդում եմ ստուց, ստեղ վերջ, այսօր պլանս գերակատարեցի, այսպես չի։ Աղա դու կարդաս Աստծո խոսքը, մի բառը Աստված սրտիդ հետ խոսա ու դու մտորես դրա մասին, խոկաս դրա մասին, թույլ տաս, որ Աստված տեսնես ինչ ա քեզ հայտնում, այդ օրվա կարիքդ ի՞նչն է։ Մենք պետք է չսահմանափակենք Աստծուն, չսահմանափակենք Աստծո խոսքի ընթերցանությունը։ Երբ որ մենք այս տարական հասարակ բաները որպես քրիստոնյաներ մեր կյանքի մեջ մոռանում ենք, մեր պարտականությունը, ամենափոքր պարտականությունները, Աստված չի առաջնորդի մեզ, սիրելիներ։ Մեծահարուստին ասում է, իրանք Մովսես ունեն, մարգարեներ ունեն, թող լսեն իրանց, թող անեն այդ բաները։ Մեծահարուստը իր իմացած ձևերով է մտածում, այ Աստված թող մի հատ հրաշքներ անի, նոր կհավատան, մեռելներից մեկը գնա։ Է, Հիսուսն էլ, Հիսուսը եղավ այդ մեռելներից հարություն առած մեկը, եկավ, պատմեց, չհավատացին շատերը։ Ուրեմն, քույրեր, եղբայրներ ջան, իմ խնդրանքն է ձեզ, Աստված այսօր մեզ առաջնորդում է, վստահ եղեք, Աստված միշտ իր ժողովրդին առաջնորդում է։ Բայց հարց, ուր եմ ես, այդ ժողովրդի մեջ եմ, Աստված ուր որ առաջնորդում է, ես էլ եմ գնում, թե իմ հոժար կամքով ես հեռանում եմ այդ առաջնորդությունից, հեռանում եմ այդ միաբանությունից, իմ ուզած ձևով եմ ավետարանը սկսում կարդալ, հասկանալ ու ապրել։ Աստծո խոսքը մենք պետք է կարդանք, հասկանանք եկեղեցու ընկալմամբ։ Մեր եղբայրների և քույրերի հետ միասին եղբայրակցության մեջ տարբեր տեղեր այցելելով հետաքրքիր սերտողություններ արվում, ինչի համար այս առաքելական ընկալումը, այս դավանանքը, վարդապետությունը, հիմքը ինչ որ կարևոր է, որպես քրիստոնյաներ մենք իմանանք, որը մեզ ամուր է պահելու, երբ որ
փոթորիկներ լինի, ջրեղեղներ լինի, մենք եթե այս հիմքը լավ չիմանանք, մեր կյանքի մեջ չպահենք, օտար քամիներից աչ ու ձախ ենք գնալու, ոնց որ այսօր շատ քույրեր, եղբայրներ։ Եվ Տիրոջ խոսքը հենց սրա համար է ասում, իմ ժողովուրդը կորչում է գիտություն չունենալու պատճառով։ Մենք միշտ պետքա փափագենք այդ անխարդախ կաթին։ Եվ ինչ պետքա այս կյանքի մեջ ճիշտ ապրելու եւ փրկությանը հասնելու համար Տիրոջ խոսքի մեջ Աստված մեզ հայտնելը։ Մեզ մնում է մեկ բան անենք՝ կարդանք այդ խոսքը, այդ խոսքի գրածները ապրենք եւ հետևենք Աստծո առաջնորդությանը։ Աստված ուղարկեց եկեղեցուն Սուրբ Հոգի Աստվածը, որ ներաբնակվում է մեր մեջ, մեզ առաջնորդում է, մեզ որ փոանտեր Աստված չի թողել։ Շատ մարդիկ այս պատերազմի օրերին, այս COVID-ի օրերին, ոնց որ բողոքի ձայն բարձրացնեն Աստծուն. Ո՞ւր է Տեր Աստված, բայց չես տեսնում, այս ինչ է կատարվում։ Աստված իր տեղում է, ամեն ինչ էլ տեսնում է։ Մենք մեր տեղում չենք։ Մենք ենք Աստծուն մեր սրտի մեջ, մեր մտքի մեջ կորցրել, դրա համար ընկել ենք այդ փոթորիկների հետև։ Ուրեմն կարևոր է, որ մենք, սիրելիներ, մեզ ասում են դուք հավատացյալ եք, եթե իրական հավատացյալ ենք, մեր հավատքը առաստված, պետքա չկոտրվի, պետքա չփշրվի։ Ամեն օր Տերը ասում է, որ ձեր հավատքը ավելացրեք։ Հավատքը ո՞նց է ավելանում։ Ասում է, հավատքը լսելուց է, լսելն էլ Աստծո խոսքից։ Երբ որ մենք Աստծո խոսքը լսում ենք, պահում ենք այդ խոսքը, ապրում ենք, մեր հավատքը աճում է։ Եվ մենք քամիներից չենք տարուբերվի։ Ուրեմն քրիստոնեական կյանքը, սիրելիներ, շատ պարզ է, այնքան պարզ, որ այդ պարզությունից մենք շատ անգամ ասում ենք, հա, այս այսպես, այո, այդպես, պարզ մի բան։ Աստված ասում է, հետևի իմ առաջնորդությանը, արի իմ հետևից, ես եմ կյանքը, ես եմ ճանապարհը, ես եմ ճշմարտությունը։ Մենք մտածում ենք, չէ, հլը կարողա ուրիշ ճանապարհ կա, մենք մտածում ենք, չէ, այս կյանքից բացի կարողա ուրիշ կյանք կա։ Եվ այսպես մեր հավատքը գնալով թուլանում է, մեր սերը գնալով պաղում է առաստված և առ իմ ընկերոջը։ Ուրեմն, սիրելի քույրեր, եղբայրներ, ոնց որ անապատում ոչ մի բան չկար, ոչ մի բան, բայց անապատի մեջ, այդ անշուք տեղում Աստծո ներկայությունն ու առաջնորդությունը կար։ Եվ այսօր իմ և ձեր կյանքի մեջ էլ Աստված առաջնորդում է մեզ, մենք չնայենք մեր կողքի իրավիճակներին, չնայենք հանգամանքներին, դեպքերին, մտածենք, բա այս ինչի ես, այսպես են, այնպես, մենք միշտ նայենք մեր Տիրոջը, նայենք խաչին, նայենք իր առաջնորդությանը, վստահենք Աստծուն, իր խոսքին, և կտեսնենք, որ Տերը ոնց որ Իսրայելին էր առաջնորդում, ոնց էր առաջնորդում, գիշերը գնում կանգնում էին, երբ որ սյունը շարժվում էր, իրանք արագ նորից գնում էին այդ սյան ուղությամբ։ Հիմա ձեզ դրեք Իսրայելի տեղը, եկել հասել ենք այստեղ, հիմա լիցքավորված, պետքա մեր իրերը հանենք, նստենք, տեղավորվենք, մի բան ուտենք, մեկ է հոպ, սյունը սկսում է շարժվել, ինչ ենք անում, հայերս որ լինեինք, ով թե հազիվ նստեցինք, հիմա ուր հելնենք գնանք, սենց ենք անելու, նույն բանն ենք անում, հլը որպես քրիստոնյաներ մեկին նույն բանը տաս, կաղը հոգնի, տարիներ առաջ երիտասարդներից մեկն էր, խոսում էինք, ասացինք, այս երիտասարդներին ինչ անենք, ոգևորենք, ասացին, գիտեք, շատ օգտակար է, որ դուք երիտասարդներին ներգրավում եք ինչ-որ գործ անելու մեջ, ինչ-որ ծառայության մեջ։ Այդ մեկին խնդրեցինք, ասինք, կլինի քարոզից առաջ, միշտ գաս այս ջուրը դնես, մի ամիս արեց, երկու ամիս արեց, երրորդ ամիսը ոչ ինքը կար, ոչ էլ այդ գործը։ Այս ենց ենք, մենք շուտ հիասթափվում ենք, մենք հարատևություն չունենք լավ բաների հետ։ Եվ ցավոք սրտի հարատևություն նաև չունենք Աստծո այդ փոխհարաբերության մեջ, հարատևություն չունենք Աստծո առաջնորդությանը հետևելու մեջ, համբերելով սպասեմ, հիմա չի պատասխանում իմ աղոթքին, երկու ամիս չի պատասխանում, բայց սպասեմ, տեսնեմ, երբ է պատասխանելու, մենք շուտ ձանձրանում ենք, ինձանից սկսած։ Իսրայելը ինչ էր անում, պետքա նստեր սպասեր, երբ որ սյունը գնար, այդ սյան հետևից պետքա գնար։ Ուզում էին կիսատ հաց կերած լինեին, ուզում էին կիսատ հագած լինեին, կապ չուներ, Տերը այդ պահին առաջնորդում, պետք է այդ պահին գնային իրանք։ Ուրեմն թող մեր համար էլ, սիրելի քույրեր, եղբայրներ, միշտ մեր զգոնությունը չկորի, ուշադիր լինենք և Տիրոջ առաջնորդությանը հետևենք, վստահենք Աստծուն, վստահենք իր խոսքին, և այս խոսքը մեզ կենաց հացը, և այս խոսքի միջոցով մենք հաղորդ ենք լինում մեր Աստծուն և իմանում ենք իր առաջնորդությունը, ոնց պետքա գնանք, ինչ պետքա անենք։ Տերը թող զորացնի ամենքիս
իր անվան ու պարքի համար ամեն։